Սահմանին այն իրավիճակն է, ինչ որ դուք այսօր ականատեսեք եւ լրագրողներդ ավելի մեծ ունեք համապատասխան տեղեկություններ։ Սահմանում մեր զինված ուժերի ամենօրյա ծառայական մարտական գործունեության առօրյան է։ Սպասում եք, որ լարվածությունը կաճի։ Քանի մենք ունենք ստրազման հարևաններ, լարվածությունը միշտ է լինելու։ Մեր խնդիրը որպեսզի ցանկացած ժամանակ ոչ մենք լինենք պատրաստ, ցանկացած ժամանակ ուղղակի ճնշենք դրանց բոլոր մեթոդներով։ Վերջերս պաշտպանության նախարարը ասաց, որ պետք է ես իմաստային մեջ բերեմ, բառացի չեմ հիշում, որ բոլոր միջոցները պետք է գործադրենք, որպեսզի Հայաստանի սահմանը խախտած հակառակորդին այսպես զսպենք, հետ մղենք։ Ինչ կարող եք ասել այս առումը, որքան հասկանում ենք պատերազմից հետո փոխվել է նաև այս առումով Հայաստանի ռազմական գերատեսչության մոտեցումը։ Ուրեմն ընդունեք պաշտպանության նախարարի ասած խոսքերը բառից բուն իմաստով։ Բանական դետալային կարող եք ներկայացնել, այսինքն ունենք երկու զոհ, բավականին լարված վիճակ, որ հատվածներում է, հիմա ինչ է կատարվում այնտեղ, արդյոք հիմա փոխհրաձգությունը շարունակվում է, մի հատ ավելի դետալային եք ուզում։ Այս պայհետրությամբ հարաբերական անդոր է, այս պայհետրությամբ զոհերի վիրավորների մասին դուք արդեն գիտեք, հակառակորդի տվյալների մասին մենք չենք կարող ասել, որովհետև առայժմ ինչպես միշտ իրենք տեղեկությունը չեն տալիս։ Ո՞ր հատվածներ, բանական ներես։ Այն հատված, որտեղ դուք գիտեք արդեն։ Մի քանի հատված կա, Երազխը, Կութը, միգուցե Շորժը։ Տեղեկությունները, միայն տեղեկությունները։ Երեք վայս։ Տեղեկատվությունը ռուսական սահմանապահների տեղակայման մասին Տավուշում կծկտուր է, ուզում ենք հասկանանք պրոցեսը ինչ փուլում է։ Տեղեկությանը ես չեմ տերապետում, չեմ կարող պատասխանել։ Ան Մակարյան, նաև պաշտպանության նախարարի Մոսկվա կատարած այցի ժամանակ հայտարարվեց, որ սպառազինության, ռուսաստանյան սպառազինության մատակարարումներ են սկսվել կամ պետք է սկսվեն, ինչ կարող եք ասել այս առումով։ Ես այդ մասին չեմ կարող պատասխանել, որովհետև այն ինչ դուք եք ասում, ես ընդհանրապես այդ տեղեկության տերապետողն եմ։ Եվ որ կսկսվի, ուրեմն կսկսվի։ Հակառակ մի ճշտում կապված Երազխի եւ Կութի ուղղությամբ։ Հակառակորդը փորձում է այնտեղ առաջ շարժվել, թե փորձում է լարվածություն պարզել։ Ո՞ն լարվածություն։ Ո՞ն լարվածություն։ Փորձեր չկան։ Ոչ մի կերպ։ Շնորհակալություն ձեզ, գեներալ։ Ես մեկ անգամ ձեզ ասում եմ հետեւելը։ Հայ մարդու կերպարը հետեւելն է։ Ձախ ձեռքին աստվածաշունչ, աջ ձեռքին պուլեմիոտ Կալաշնիկովը։ Այս է մեր կերպարը։ Միչև վերջ։ Պետք է կռվենք ու ապրենք այսքանը։ Շնորհակալություն, պատիվ ունենք։